ազգային կոլորիտն անպակաս էր նաև հյուրերին դիմավորելիս։ Հայկական բարձրաճաշակ երաժշտություն և թումանյանական բեմադրություններ սահմանամերձ Գետաշեն գյուղի դպրոցի թատերական խմբակի փոքրիկ դերասանների կատարմամբ։ Իսկ այս դպրոցի մասին Իրանի հայ մշակութային Արարատ կազմակերպությունը դեռ համացանցից էր տեղեկացել ու բարենպաստ կարծիք կազմել։ Կազմակերպության 70-ամյակի կապակցությամբ սկզբնապես նախատեսված էր բարեգործական ծրագրեր իրականացնել Իրանում, սակայն Հայաստանի զարգացմանը նպաստելու ներքին գիտակցությամբ արարացիներն իրենք ժամանեցին Հայաստան։ Մենք հանձնարանք երկու դասարանների վերանորոգումը, բայց նաև մտածեցինք, որ լավ կլինի, որ մեր կազմակերպության սկաուտներից 10 հոգի ուղակի մասնակցություն ունենան նաև աշխատանքների։ Գետաշենցիների հյուրընկալությունն ու ազգասիրությունը իրանահայ երիտասարդները գնահատում են իրենց սկաուտական ծափերով։ Այսպես մենք սիրում ենք կոչ անենք բոլոր աշխարհի հայերին, հայ երիտասարդներին միանան մեզ, միանան մեր այս շարժմանը, որ արդեն մենք մեկ շաբաթ է սկսել ենք, իրանք էլ իրենց ներդրում ունենան և հուսանք, որ կարողանանք շենացնենք մեր հայրենիքը։ Հուսանք, որ շարունակվի և մենք կարողանանք օտար գյուղեր լցանք, որտեղ ես շատ լավ անցեցի։ Անգերազանցելի ջերմ ընդունելություններ։ Ազգային կոլորիտ ունեցող այս կրթօջախն առաջնորդվում է մշակութային արժեքների պահպանմանը միտված հստակ պատգամներով։ Երանի ծառ տնկողին, Երանի երեխա դաստիարակողին, Երանի երկիրը չնասնողին։ Առաջին քայլն արված է։ Ծրագիրը շարունակական, անմիջական շփումները պարտադիր են դառնալու։ Կարինե Վարդանյան, Արտավազդ Ասատրյան, ժամը լրատվական։